Դասերի համար ժամանակավոր հասցեն գյուղապետարանի նախկին վարչական շենքն է, մինչև նոր դպրոց կառուցեն Վաղատինում 54 աշակերտի տեղավորել են, ինչպես կարողացել են։ Դասապրոցեսը կազմակերպելու հնարավորինս բոլոր պայմանները ստեղծել ենք, որ դասարանում որ 1 կամ 2 երեխա ունենք, եւս 1-2 դասարան այս տիպի, որ առանձնացրել ենք, ուղղակի դասապրոցեսը կարենանք կազմակերպենք։ Դիմանալուն քիչ է մնացել, անկախ դասարանում աշակերտների թվից շուտով կունենան առանձնացված անհրաժեշտ գույքով համալրված դասասենյակներ։ Գյուղի դպրոցի հին շենքը վթարային էր, ապա մոնտաժվել է, կառուցվում է սեյսմակայուն, մինչև 100 աշակերտի համար նախատեսված ընդարձակ շինություն։ Ավարտին է հասնում հիմնականում կոնստրուկտիվ մասերը եւ շուտով կսկսենք հարդարման աշխատանքները։ Սա Սյունիքի դպրոցաշինական մեծ ծրագրի մեկ հասցեն է միայն։ Կառավարությունը որոշել է մարզի գյուղական բոլոր բնակավայրերի համար ստեղծել կրթական կենտրոններ։ Դպրոցներն ու նախակրթարանները միավորվում են, բավարարելով արդի բոլոր պահանջները։ Խոսքն ընդհանուր առմամբ 64 հաստատության մասին է, 13-ը Կապանում։ Մեկնարկել են արդեն թվով բոլոր 13-ի նախագծման աշխատանքները, նախկինում դրանցից 5-ը կառուցում էր նախատեսում, մնացածը վերակառուցում, այժմ բոլոր 13 կրթական կենտրոններն էլ նոր շենքային պայմաններ են ունենալու։ Սյունիքի մյուս 8 խոշորացված համայնքներում ավարտվել են քարտեզագրման աշխատանքները, 51 բնակավայրում ունեցած ռեսուրսները գույքագրվել են։ Քննարկման սեղանին 2 մոտեցում կա, կամ պետք է բոլոր հասցեներում նոր շենքեր կառուցել, կամ որոշներում վերակառուցել։ Ամբողջությամբ նոր կրթական կենտրոնների կառուցման դեպքում մոտ 66 միլիարդի մասին է խոսքը, իսկ դրանցից որոշների վերակառուցման մոտ 58 միլիարդ դրամի։ Նախկինում երբեք նման մեծածավալ եւ միանգամից կառուցապատման ծրագրեր պետական հատվածում տեղի չեն ունեցել։ Միայն մեկ հնարավորություն կա հասնել այդ նշաձողին՝ որոշակի ձևով ունիֆիկացնել մեր աշխատանքները։ Որ ժամանակ խնային ու յուրաքանչյուր հասցեում նոր նախագծի գույքի ձեռքբերման առանձին գործընթացի անհրաժեշտություն չլինի, կախված բնակավայրերի նմանությունից ընտրել են մի քանի մոդել, որոնք տարածելու են մյուսների վրա։ Ձմեռը երեխաները, որպեսզի դերսում չմրսեն, սպորտը իրականացնում են հանդիսությունների դահլիճում։ Ոչ միայն մարզադահլիճ կունենան, այլև նախակրթարան, ապաստարան, Աղիտուի հիմնական դպրոցն էլ ներառվել է կրթական կենտրոնների ցանկում։ Այս մեծ ծրագիրը միայն շենքային պայմանների բարելավման մասին չէ, ցուցաբերում են համալիր մոտեցում։ Կրթական կենտրոններ հասնելու համար գծվել են հատուկ երթուղիներ, տարածքային կառավարման նախարարությունը բարեկարգում է բնակավայրերն իրար կապող ենթակառուցվածքները, կրթության նախարարությունն էլ լուծում է գույքային խնդիրները։